Նախարարության կողմից օֆերտայի սկզբունքով պետական պատվերի մեխանիզմը խնդրահարույց է։ Մասնավորապես, ռադիոլոգների ասոցիացիայի հաստատված ուղեցույցում նշված են խիստ սահմանափակ ախտորոշումների տեսակներ, որոնցով հնարավոր է ստանալ ուղեգրեր անվճար հետազոտությունների համար։ Շատ դեպքերում պացիենտները ունենում են տվյալ հետազոտությունը անցնելու օբյեկտիվ և հիմնավորված անհրաժեշտություն, սակայն այս սահմանափակվող խնդրահարույց կարգավորումների պայմաններում չի կարողանում անցնել նվազագույն հետազոտություն և անվճար բուժում։ Փաստորեն ստացվում է, որ պետությունը իբրև թե որոշակի խումբ շահառուների համար նախատեսում է անվճար բուժօգնություն, սակայն գործնականում չի ապահովում այդ աջակցության լիարժեք հասանելիությունը։ Հիմա հարցս. ինչո՞վ է պայմանավորված այս խնդրահարույց սահմանափակումը և պատրաստվում եք արդյոք ցանկ ընդլայնել, ըստ որի տվյալ խմբի պացիենտները կարողանան անվճար օգտվել օբյեկտիվորեն իրենց անհրաժեշտ հետազոտություններից։ Խնդրեմ, համեցեք, տիկին նախարար։ Հարցին կպատասխանի Անահիտ Ավանեսյանը, առողջապահության նախարարը։ Համեցեք։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ղազարյան։ Դուք հարցի մեջ հենց նշեցիք, որ արված փոփոխությունները հենց արվել են ռադիոլոգների ասոցիացիայի հետ և հենց մասնագետներն են կանխորոշում, թե որ դեպքերում են դժվարամատչելի տվյալ հետազոտությունները ցուցված, թե չէ։ Եվ կարծում եմ իրենցից զատ մենք չենք կարող դատել, անհրաժեշտ է որոշակի հետազոտություն, թե անհրաժեշտ չի։ Մենք պետք է առաջնորդվենք բժշկական կրթություն ունեցող մասնագետների ցուցումներով։ Եվ իհարկե մենք այդպես էլ անելու ենք և շարունակելու ենք անել։ Այստեղ հարցը ինչումն է լավ հասկանալի չի։ Արձագանք։ Տեսեք, տիկին Ավանեսյան, ես էլ կրթությամբ ձեզ նման բժիշկ չեմ, բայց հարցս կոնկրետ վերաբերում է MRT և ԿՏ հետազոտություններին։ Դուք ամպագոռգոռ ասում եք, որ հատուկ խումբ ունեցող, այդ թվում խոցելի խմբերը, հաշմանդամություն և այլ նպաստառուների և այլ խմբի բոլոր բուժումները, այդ թվում MRT և ԿՏ հետազոտությունների մասով անվճար է։ Հիմա ես բազմաթիվ քաղաքացիներ եմ հանդիպել, ովքեր բախվում են այդ խնդիրներին, դիմելով իրենց բուժհաստատություններ, խնդրագրով, որպեսզի ստանան անվճար ուղեգրեր հետազոտությունների համար, իրանք ասում են, դուք ռադիոլոգների ձեր ախտորոշումը, ռադիոլոգների կողմից տրված ախտորոշման ցանկում չկա, որը խիստ սահմանափակ, այսինքն ես ուզում եմ, որ դուք ստեղ անկեղծ լինեք բնակչության հետ։ Մի կողմից ասում եք, որ ստեղ գիտեք ինչ, ձեր բոլոր հետազոտությունները, այդ թվում MRT և ԿՏ-ն անվճար է, մյուս կողմից էլ այնքան սեղմ սահմանափակում եք դրել, որ այդ մարդիկ չեն կարող այդ ախտորոշումներով ուղեգրվել, անվճար ուղեգրվել և հետազոտություններ անցնել։ Իմ դրված խնդիրը այնքան պարզ է ու հասկանալի, որ էլ չգիտեմ, էլ ես դրանից պարզել ոնց պետք է ասեմ, որպեսզի հասկանալի լինի մեր, ձեր և ժողովրդի համար։ Շնորհակալ եմ։ Մի բորբոքվեք, ես էլ ինչպես դուք, այո, բժիշկ չեմ, դրա համար ես չեմ որոշում, թե որոնք են ցուցումները MRT, ԿՏ հետազոտություն անցնելու, դրա համար կան մասնագետներ, մասնագիտական ասոցիացիաներ և մասնագիտական ասոցիացիաները հենվելով ուղեցույցերի վրա սահմանում են, թե որոնք են ցուցումները և որոնք չեն։ Եվ ոչ պացիենտը, և ոչ պատգամավորը, ոչ էլ նախարարը չի կարող ասել, որ կան բաներ, որ գիտեք, որ ուզում ենք անվճար անցնենք, լավ կլինի անցնենք։ Մենք առաջնորդվում ենք բժշկագիտական մոտեցումներով և այո, մասնագետները, և սա մեր ձեռքբերումն է, որ ունենք արդեն գործելակարգեր, որոնք հստակեցրել են, թե որ դեպքում եմ անձին անհրաժեշտ տվյալ հետազոտությունը, իսկ որ դեպքում անհրաժեշտ չի։ Իսկ անհրաժեշտության պարագայում գործում է օֆերտան և անվճար է։